Դե հետ եք բերում, հենա սպասեք թոմնա հետո։ Այսինքն ի՞նչ նա ձեզ խանգարում է։ Մեզ խանգարում է, որ էս այդ նախ թոմնը պեսքա ներքի խնձորեսկից դուրս չգար հասներ էս այստեղ, որ այսօր մենք այսքանով հավաքվենք էստեղ։ Մենք բաժի համաձայն ենք, էս մի հատը, էս մենք համաձայն ենք, բայց բանակի։ Տարիք տվեք բանակին, բայց իրան մի տվեք։ Ախ ես գորում ես քոշնամի հետ տնաշն ա։ Չէ, ինքն է մեր քոշնամին։ Մենք այսօր բայց դե եթե ինքը ներ գնա, ինքը ներ գնա, ուրեմն բաժակը այնքան լցվել ա, բայց այն էլի կանգնած է անվտանգությունը։ Այս ժողովրդի անվտանգության բաժակը հիմա լցվել ա, եթե սանդի հետ ասեք ընդի, եթե եթե այս կանգնած տվեք համակեստում ձեր դեմն է, ձեր կողքը չդնի։ Հիմա արդեն այս ճամփեն բաց։ Բայց ես չեմ ուզում ես գումեսքը մտածում որ մեր դեմն է։ Որովհետեւ այդ հատիկը մեկ չեք ուզում սեղան տան։ Սեղան որը դե բերալ եք առաջան դրսած է, ասում եք որ ասում քննարկել։ Չես ոք սեղան։ Ոչ մեր գյուղումնա, ոչ է սեղան։ Ոչ մեր գյուղումնա, ոչ էլ Իրաննա։ Օպրանի դես այս բանը։ Գրիգորի դուոնցի հասկանում ես։ Պրոստո արի ժողովրդը մեկի քննարկի ժողովրդը վերալ ասում։ Կամ էլ մի կամազ, կարակ, ես նույն ձևի փոլոմբեք տանեք ներքի խնձորը։ Կնակովը տեղ։ Ես նույն ձևի մի կամազ կարակ տանեք փոլոմբեք ներքի խնձորը։ Թոմնա որ որոշի նոր է Who cat? Who are cattle? Who are cattle? Who are cattle? Այ հաբեթ դու դե կանա շես փոխած արքան եմ դես ուզում եմ մտե մի քիչ իրան գնա։ Դե դրիք չկա այս անկան մեսի։ Ոչ փոքր չնա։ Այդե ոյտե մի օքի, հասորա, հասոր։ Ինչի համաձայն օրտել հասորա։ Եթե մեկ իրան գունի պայծ դոկ դառնու։ Մի քիչ արի չի ստացնի գործում դինը կանը գնա։ Իկը մոտ մտում ազոնի պայծ։ Իրան իրան։ Հիմա տեսնեմ դուք իսկապես հրաշալի եք պաշտպանում։ Հիմա ես ուզում եմ ես էլ գնամ։ Ուզում եմ գնամ տեսնեմ այդ Մարտուն Ազանյանը քիչի մի հատ գալիս էլ պատերազմի ժամանակ քիչի մի հատ եկել ներքի խնձորես։ Հա, բանչի ներ։ Դանը iPhone-ի կարա մի անես այդ լոկի։ Կարա բաց։ Եմի արի հասկանանք իրա քողի քես մի ավտոն դա։ Է, ինքը մարդ չէ որ մենք իրան հասկանանք։ Այդ նախքին գյուղապետ դա ձեր, հա։ Հա։ Ես խոսքի հետ եմ մտածել դուարի։ Ու ես զարմանում եմ որ մարդ ու իրավունքների պաշտպանը մեզ պաշտպանելու փոխարեն ասենք գալիս են կենթանիներին է պաշտպանում։ Գրիգորի, նա լսում է։ Դուք գյուղը 40 տոննա։ Ամեն տանից է մարդ։ Ամեն սարս թողալ եք եկալ։ Գյուղը հենա անտերը։ Դեմ ժողովի ուտնի բա հիմա այլ։ Հա գյուղ հետ մեկ սուա քոսո։ Մեկ քոր կնա այս եվրոպեին ընդեր նստա։ Հեսա կյալ եք դեպի հաջապատ ասեք։ Քաղաքի ներքին դեպի։ Քաղաքի գյուղ չի։ Միստաս կյալ եք բաշ։ Ես մաշվես իմ սեցի եք կանը։ Հայը եկալա։ Կեմա մաստո բարդ քայլի դու։ Այ ժողը դերին դեր։ Չես քմեշ դես։ Աշտեղը քիչ է։ Լսե եթե թափի դասավոր գուտուի։ Հարաստա Ստիվոն նավ քեթո մաշինը մնացտի։ Ինչ անում է։ Հայաստան գնա չկա։ Ես դուք եք ասում, որ մենք չենք։
Ate haotul ca angol de ca haot ca cahare na numele de ca haot ca Asta am bucat cu juri pana. Bercahavat ca tu așa are. Dar om, ce vopte ca el, tare i tan kecek. În armine, tine hane in gone tare in hobby tak gangne ca kele. Mai da ta. Hai, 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 Nu uitați să dați like, să lăsați un comentariu și să distribuiți acest material video pe alte rețele sociale.